Войска России ведут наступление на западе от Киева. Российские войска развивают наступательные действия на Киев с западного направления. Сообщая сегодня об этом, агентство anna-news.info публикует сделанную из окна дома в населенном пункте Буча видеозапись. На ней видно движение подразделений воздушно-десантных войск России. При этом используется тактика движения методом «елочка». В соответствии с ней, техника идет по разным сторонам дороги, чтобы иметь возможность перекрестного прикрытия. С воздуха поддержку наступающим оказывают вертолеты Ми-24. Есть данные о боях около поселка Ирпень. Интенсивная стрельба была слышна к юго-западу от Киева, в районе города Васильков. Там формирования ВСУ пытаются оказывать сопротивление по недопущению сжатия кольца с выходом к аэропорту Жуляны. Боестолкновения идут в районе войсковой части в 0331 на Берестейской. Վաղվա փաստաթղթերը, որոնց պետք է պատրաստ լինի Հայաստանը։ Ինչպես 2021 թվականի հունիսին ստորագրված և օրեր առաջվա վերացված Շուշիի հռչակագիր կոչվածը, այնպես էլ փետրվարի 22-ին Մոսկվայում ստորագրված ռուս-ադրբեջանական բանակցային հռչակագիրը, խոշոր հաշվով չեն պարունակում բովանդակային սկզբունքային նորություն մեր ռեգիոնի համար։ Ավելին, այդ հռչակագրերը ըստ էության նույնիսկ հետին թվով վավերացնում են այն գործընթացների ու ռեգիոնում ծավալվել են առնվազն վերջին 2-2.5 տասնամյակի ընթացքում և հասել գագաթնակետին Արցախում ու Հայաստանի 44-օրյա պատերազմում։ Պարզապես Շուշիի հռչակագրով Թուրքիան, այսպես ասած, վավերացրեց պատերազմի մի բաժինը, իսկ Ռուսաստանը Մոսկովյան հռչակագրով, այսպես ասած, տեր կանգնեց իր բաժնին։ Երկու հռչակագրերում էլ արտահայտված է գործնականում այն բովանդակությունը, ինչն անցկացրել են մասնակից երկրները առնվազն 4-րդ դարի ընթացքում և հասցրել Ստեփանակերտ Շուշիի սահմանագից։ Նորը սկսում է արդեն այդ տեղից, որը սակայն խոշոր հաշվով դեռևս արտացոլված չէ որևէ փաստաթղթում, որովհետև ժամանակակից աշխարհը ներկայիս աշխարհաքաղաքական շրջափուլը փաստաթղթավորման ենթակա չէ։ Ինչպես փաստաթղթավորել անորոշը անկանխատեսելի աշխարհակարգի ձևավորման կամ վերաձևման բարդ և դեռևս ավարտից զգալիորեն հեռու գործընթացը, երբ կլինի դրա ավարտ, այդ թվում Կովկասի առումով, նոր թերևս կլինեն արդեն նորի վերաբերյալ փաստաթղթեր։ Առայժմ Թուրքիան ու Ռուսաստանը արձանագրում են Կովկասում մրցակցության ելակետերը, մեկը Շուշիի, մյուսը Մոսկվայի հռչակագրերով։ Դրանք Հայաստանի համար չեն պարունակում որևէ նոր ռիսկ, որևէ նոր սպառնալիք, քան այն ամենը, ինչ եղել է նախկինում, ինչ կար և լինելու էր առանց այդ հռչակագրերի էլ։ Ըստ այդմ, ինչպես որ Հայաստանը պետք է պատրաստվի վաղվա պատերազմի և անգամ վաղը չէ մյուս օրվա, քանի որ համաշխարհային զարգացման տեխնոլոգիական արագությունը կայծակնային է, այդպես էլ Հայաստանի խնդիրը որպես պետություն վաղվա փաստաթղթերին պատրաստվելն է։ Այսօրվա փաստաթղթերին Հայաստանը պետք է պատրաստ լիներ 3, երբ առնվազն 2 տասնամյակի հեռվից դրվում էին դրանց հիմքերը։ Ցավոք, Հայաստանը բաց է թողել ժամանակը, ինչի հետևանքով եղավ թե բանակցային գործընթացի բարդացումը, թե ռազմաքաղաքական իրադրության լարումը, թե այդ ամենից անել պատերազմական հետևանքը։ Հայաստանն այժմ չունի վաղվա փաստաթղթերին պատրաստվելու ժամանակը բաց թողնելու իրավունք, հետևաբար նաև պետք չէ շեղվել երեկվա կամ այսօրվա փաստաթղթերով, և դրանց արանքից պետք է նայել ապագայի մարտահրավերներին ու հնարավորություններին, որ խմորվում են աշխարհակաղակական լայն ճակատով։